Երևանի վարչական շրջանի խաղաղ Դոնի 15 շենքի վերջին 9-րդ հարկում բնակվող այս ընտանիքի համար նոր տարին սկսվել է արտակարգ դեպքով։ Ջեխ ձեր ու լույսերը անջատվեց։ Այս սենյակի դուռը բացեցի, եկա ստեղ, տեսնեմ դուռը սենց ամբողջությամբ գետին ու լրը փլված։ Ահազանգով ժամանել են փրկարարներն ու ոստիկանները, էլեկտրաէներգիան և գազն անջատել են անվտանգության նկատառումներով, բայց ցրտի պատճառով մի քանի օր անց տիկին հասմիկի խնդրանքով դարձյալ միացրել են։ Դրան բացակայությունը, սակայն, իր գործն անում է, և տանն արդեն մի ամսից ավելի անտանելի ցուրտ է։ Ընդամենը 31,000 դրամ թոշակով ապրող ամուսինները դիմել են թաղապետարան ու ստացել ոչ ուսադրող պատասխան։ Դա ձեր պատա դուք պետք է անեք, համայնատիրություն գնացեք, ձեզ կան են հարցերը շինարարական։ Գնացի առհամարված, ինչ մի պատասխանի տիկինը, երկու մեշոք ցեմենտ կարող է տան ձեզ, հեռացեք այստեղից։ Արգիշտի համատիրության նախագահ Շուշանի Քալանթարյանը բացատրում է, ինչու չեն օգնել բնակչին։ Կան այդ մարդուն, ասում եմ, ես ձեզ ցեմենտա ինչ որ պետք է տամ, դուք էլ մի բան օժանդակենք, անենք, էլ այդ պատասխանենք, հիմի դեպքա եղելա, 500,000 էլ տաս, Ne yes çem verdi. Dur ekterel haki bira drahamar kandıra. Baş dur denelo patçı kandım. Բայց ուժեղ ցնցում նիթ հետ կնե թողել նաև հարևան տան պատերի վրա, փոքրիկ ճաքերն ավելի են մեծացել։ Եթե սա փլվելա, մի օր էլ միգուցե դա կփլվի։ Իմ երեխային ես անհգստանում չեմ թողնում տուալետ հանգիստ մտնի։ Անդուր բնակարանի բնակիչներն առողջական խնդիրներ ունեն, ֆինանսների բացակայության պատճառով հիվանդանոց չեն գնում, ու ամեն անգամ, երբ գումարի պակասը զգացվում է, հիշում են խորհրդային բանկերում պահ տված ավանդները։ Իմ փողս թոտան կոմունիստական, ես օր ես մուլասկան չի դառնա։ Արգի փողանում էլ էսօր վարը, կարենք համապրեի, իմ ծերությունը անի, համ էլ էս ռեմոնտ անի։